Ուղիղ մեկ շաբաթ Մաչանեց Բերդաքաղաքը կլինի կարևոր մշակութային իրադարձության կենտրոնում։ Պաշտոնապես մեկնարկեց Մաչանեց արվեստի միջազգային 8-րդ սիմպոզիումը։ Ավանդական լայն ժպիտով խմբային լուսանկարներն ազդարարում են սիմպոզիումի սկիզբը։ Մաչանեց արվեստի միջազգային 8-րդ սիմպոզիումն այս տարի խաղաղության կնիքը խորագրով է։ Այն տարբերվում է անցած 7 տարիների ընթացքում իրականացված մշակութային իրադարձություններից։ Նշում է Հայ Միասնության Խաչ բարեգործական մշակութային հասարակական կազմակերպության հիմնադիր նախագահ Գրիգոր Բաբախանյանը։ Այս անգամ սիմպոզիումի մասնակից նկարչի կարգավիճակով որպես խաղաղության դեսպան ընդգրկված են նաև Հայաստանի Հանրապետությունում հավատարմագրված օտարերկրյա պետությունների դեսպաններ, դեսպանատների ներկայացուցիչներ, որոնք նույնպես ստեղծագործելու են հենց խաղաղության թեմայով։ Մենք մտածեցինք արվեստի միջոցով դիվանագետներին ներգրավել, իրենք էլ իրենց խաղաղության կնիքը դնեն, ոչ միայն դիվանագիտական կնիքը, այլ դնեն նաև արվեստի միջոցով այդ կնիքը և իրենց համաձայնությունը տան, որ խաղաղությունը անհավանական մի բան չի աշխարհում։ Իհարկե անհավանական մի բան չի, անհավանականը, երբ որ մեր ներսերը խաղաղություն չկա։ 7-րդ նկարիչները 15 պետություններից, դիվանագետներն իրենց հետ միասին 21 պետություններից, 84 հոգի, ես ուզում եմ այդ թվին ուշադրություն դարձնեք, այդ ծավալին, իսկ որակ ընթացքում կտեսնեք, 7-րդ միասին համերաշխ ապրելու օրինակ են ցույց տալու, չլինելով արունակից, չլինելով նույն գենետիկան կրող, նույն ազգի ներկայացուցիչ, բայց 7 օր Մաչանեց տունը, Հայ Միասնության Խաչը փորձելու է այնպիսի իրավիճակ ստեղծել, ինչպես նախկին 7 տարիներում, որ քաղաքականությունը լռի և մարդկային բարձր արժեքները թակավորեն այդ օրերին։ Գրիգոր Բաբախանյանը կարծում է, ժամանակն է մշակութային դիվանագիտության հաջողություններ գրանցել։ Ինչու ընտրեցինք խաղաղության կնիք։ Շատ ընտրությունը հեշտ չեղավ, գիտեք, որտեղ խաղաղության մասին այդպես անունը դնենք, խաղաղության աղավնի, խաղաղության արևածաղ, խաղաղության, չգիտեմ, մենք ուզեցինք, որ այդտեղ մենք լինենք մեր կազմակերպության գործելաոճին հավատարիմ, մենք հատու աշխատելաոճ ունեցող կառուցենք, Հայ Միասնության Խաչը, մենք որոշեցինք, որ կնիք է պետք դնել, եթե որևէ դեսպան, որևէ նկարիչ միանում է այս միջոցառմանը, այս սիմպոզիումին, ուրեմն ինքը իր կնիքն է, չէ՞, դնում այդ փաստաթղթի վրա։ Հայաստանում Չեխիայի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Պետր Պիրունչիկի և Գրիգոր Բաբախանյանի ձեռքերով դրվեց խաղաղության առաջին կնիքը։ Հայաստանում Չեխիայի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպանը երաժշտության մեծ սիրահար է։ Վերջին անգամ նկարել էր 30 տարի առաջ դպրոցական հասակում։ Խաղաղությունը բոլորին է պետք, դրա կարիքը բոլորն ունեն։ Սիրում եմ երաժշտությամբ զբաղվել, այն նույնպես մարդկանց խաղաղություն է փոխանցում։ Դեսպանները կտավների վրա խաղաղություն են կնիքում։ Really, this first time I will be here. Շատ ուրախ եմ, որ այստեղ եմ։ Սիմպոզիումին առաջին անգամ եմ մասնակցում։ Կարծում եմ, նման սիմպոզիումները շատ կարևոր են ամբողջ աշխարհի համար, և սա ուղիղ նամակ է աշխարհին։ Խաղաղությունը բոլորիս համար շատ կարևոր է, մենք պատերազմից շատ ենք տարապել։ Ես Աստծուն խնդրում եմ, որ այս երկիրը, Հայաստանը, պաշտպանի, պահպանի, թող միշտ այստեղ խաղաղություն տիրի։ Այս երկիրը շատ եմ սիրում։
Հայաստանում Սիրիայի Արաբական Հանրապետության դեսպան Նորա Արիսյանն իր խոսքում նշեց. «Իրենք բոլորից լավ գիտեն, ինչ է խաղաղությունը»։ Ուրախ է, որ Մաչանեց արվեստի միջազգային սիմպոզիումը կրում է խաղաղության կնիքը խորագիրը։ Ըստ դեսպանի, արվեստի ուժը կարող է անհնարինը դարձնել հնարավոր։ Անգերձ ասաց իմ համար, որպես Սիրիայի դեսպան եւ որպես սիրիացի, խաղաղություն բար արդեն մեզ համար մեծ իմաստ ունի, անկանադեն, որ մենք 10 տարի ավելի ահաբեկչության թեմ պատերազմ մղած է Սիրիան, եւ բարք Աստծո, որ արդեն դուրս եկած ենք հաղթանակած։ Նույնանման հաղթանակը գմախտեն բոլոր աշխարհի երկիրներում, բայց նաեւ մանավանդ Հայաստանին, որ նաեւ գցիմակրավե որոշ դժվարություններ։ Ես շատ ուրախ եմ Մաչանենց ուրեմն դուն թանգարանի այս նախաձեռնության։ Անգերձս եմ նաև հիացած եմ իրենց դարած մշակութային ժառանգությունը պահպանելու միտված բոլոր ծրագիրները։ Կարծում եմ, որ արվեստը կարող է փրկել աշխարհը։ Արվեստով շատ նվաճումների կարող ենք հասնել։ I believe this is very important event and very wonderful event. Հրաշալի միջոցառում է։ Շնորհակալ եմ կազմակերպիչներին։ Սիմպոզիումը տարբեր մարդկանց տալիս է հնարավորություն լինել այստեղ, մոտ լինել արվեստին։ Այսօր կփորձեմ արվեստագետների օգնությամբ ստեղծագործել, ներկայացնել, թե ինչ է իմ պատկերացմամբ խաղաղությունը։ Ցանկանում եմ, որ Հայաստանը Կովկասյան ժողովուրդներն ապրեն համերաշխ։ Մաչանենց արվեստի միջազգային 8-րդ սիմպոզիումի բացման հանդիսավոր արարողությունն օրհնության խոսքով սկսվեց։ Արդարության սերմերը ցանեցեք, կենաց պտուղը քաղեցեք։ Գիտության լույսը վարեցեք, տիրոջը փնտրեցեք, որպեսզի արդարության սերմերը քաղեք։ Այս 8-րդ սիմպոզիումն է, որ կայանում է այստեղ Մաչանեց տան մեջ, եւ ինչպես միշտ ավանդության համաձայն սկսվում է աղոթքով, որտեղ մենք գտնվում ենք մեր հոգեվոր մայրաքաղաքում, Սուրբ Էջմիածնում։ Հետևաբար եւ յուրաքանչյուր միջոցառում մեր սկսվում է աղոթքով, որտեղ մենք միշտ էլ աղոթասած ժողովուրդ ենք, խաղաղության տենչող ժողովուրդ ենք։ Մեր բոլոր աղոթները խաղաղություն ամենեցունով է սկսվում, մեջտեղում եւ վերջանում։ Որից անմիջապես հետո հնչեց սիմպոզիումի հիմնը, որն ուղեկցվեց նախորդ տարիների սիմպոզիումների հիշարժան կադրերով։ Կհնչի սիմպոզիումի հիմնը, որի հեղինակն է նկարիչ քանդակագործ Պավել Մուտյերը Սանկտ Պետերբուրգից։ Արգարժան Գրիգոր, ձեր ստեղծած այս տապանը, որը մեզ բոլորիս հույս է տալիս, որ վաղը եւ մյուսօրը ավելի ու ավելի լավ է լինելու, ես շատ ուղղակի հուզված եմ եւ կարծում եմ, որ մենք բոլորս այստեղ հավաքված մի խնդիր ունենք, այս բարությունը այս տապանից տանել մեր այն տեղերը, որտեղ որ բնակվում ենք, եւ այդ բարությունը փոխանցենք։ Հադրութի եւ Եջմիածնի որպես քուր քաղաքներ կապն առ այսօր էլ շարունակվում է։ Այժմ ինձ համար մեծ պատիվ է գտնվել այստեղ, ներկա լինել սիմպոզիումի բացման արարողությանը։ Դա աստված բոլոր արվեստագետներին ստեղծագործել միայն խաղաղ երկնքի տակ։ Աշխարհի 15 երկրից 82 գեղանկարիչ 7 օր շարունակ իր հոգու զգացածն ու մտքի թռիչքը կգունավորի կտավի վրա։ Հասմիկ Ֆարադյան, Բեն Անտոնյան, Կարապետ Կարապետյան, Արմալուր։